Žulđom borve, borgo se žulđom, zredim je stikon, ujsa rjes, negarmam nor obnov vidjon. Es rubljikan deri malikum je lej gozak samek tvakani, ni vor vakterit, restaren abo iha hevi kishek. De tivi gide gvanca žo amen, fri far mokoske obnov alinom jes, mis se da mesec negarel es rubljikan, amenel im se camenel av rubljikan es miknem, ujsa les malikum skisilim. Բայց դա ես որ պետք եմ նկամ, ես նոր ապնովը պարտատի պետք լինի մալիքում։ Դե լավ, եկե կանցնենք տենակ ինչ կույս բաներին հելին խխվում մեղ։ Դե արդեն զենքիս պարզը, որ եվի տեսել եք մեր նոր զենքը, որի անունը բիզոնը գազան պեպե է, ես ձեզ ասեմ, իրական կյանքում ինքը վաբշե սպանող է, եվի ես թե ինձ ա թվում ես ուրիշ զենքը, չգիտեմ, Free Fire գարեն անալ փոխում։ Ստե, համել արդին մեր պերսոնաժին որ դենեք սենց կուլակ ես տեղում կերևը, բայց որ ուտեք կուլակ չունի կապ չունի, պերսոնաժ ես ենց ուղակ է կայնի, հետ է լավ վունքթիա է, գարել է լավ արը, հետո, սենց, ստե ինչքը, հան շվացակը, դե բու, լավն էր, ու բավշը վատը չեր, հեկայն է հմջև է բաներ անում, հարդ մեկ ու իրեկ այդ բամնած կաշենք, դե այսի դես ենց, ծոստվինք եմ արձան էր ես շուրջան, դե ստելի է գույն է, բավշը ես կոպիտի սիրարեմ ու դուրս է գվեստի ասկինը, դե նավակից բան չունեմ ասլու, ես չգիտ տես կլադում, եվ բան չկա փոփոխված, մինակ սենց ֆոն մոնադզած, դե հեսը նայեք, որի վրա նոր տաչիլ է չկա, խրար գարենը մոտ սխար բան ամը, նոր մաշնը բատի մոսնի, դե մոնձը ստեղանը չկա, արդեն երկեր, կուպոններ երկե, ամենը շատը, ու լոգոքսներ, փոխվել է լոգբոքսը, հա, չես ասում ես ինչ փոփոխվում է, դե լավ եղեք մնենք նոր պերսոնաժ, արդեն գիտեմ արդեն որ պերսոնա, դե ես ա Ռաֆայելն տեսքով փոխվավ, բայց դե շորից սետը չի թողնել, որ տենա, բայց դե մարդեն կարելի, դուք շորջը, դուք կերեք պերսոնաժի լավնա, վատնա, բայց ես պերսոնաժի ուղարկ կդնեմ լայք, բայց մի կիշ նաբորն արդեն, նչվ է տարորինակ, չեմ կրասեմ լավնա, վատնա, բայց նավակը սկազնա, նավակը շորջը ստենք է, այս խել արնում, այդյան ուստի ինչ կնում են ուստի աղել ասնեմ, աստել է փոխվը մի կիչ, նա պերսոնաժ երկը չկը, մնեմ անձ ես տեղանեմ, մնակ ուստում են չանջը դի վիդյոն տեղա ուրա, ալ, հա, դել ալ դնեք ալոք, դել շողջան, էլ ինչա փոխվել, հա, մամաց դե ստեմաց ինձ խայլավ էր եկով սկզբուծ, բիտց ում կտսմենք այստեղ, որտեղ ես ձեզ ասում եմ, ուստեղ ինչ որ ժաղանք հնկերը մեջալը, այնը մեջալը, երկուս, տենց չեմ ժոգում իչոր ենց ներկարասնում, ուստեղ կա զենքի յու� լուկբոքս, սկիտ, բամիր մինց նաչոգ, երորդ աստարեցը սնց գազան էմոցիա, որ տալը տրեք նավս է գտա, բայց չի գիտեմ հանց պետ է խանքեսի, դուք կերեք հոմեր ու ձեր կարծիքները, հետ է տրեք լայքին ու բաժանորդը գվեք իմ մալիքին, այս է ռետինգի շպրծը է ես,
Teraz det hundamentet på ett tal som har bara masserat med nästa mängd. Jag måste även kalla det ner mig till mig. Det вообще хуже, чем ровники средненькие, или? В общем, сейчас на оборону стоим к царству. А с гриме орнам разве верчавес? Вот это с гриме дуру секил артен. Делав. Ацнинг тренировки кин. Рано идет чича цирка. Chegou a hora. Solta o som. Все таки смотанг. Это с лагрис не фона, де артен хингер гадовщина на мотену. Ох, лестнич ватем. Հուսնամ գոնե ես պեպել կարանամ ուպշի մատ լեզու գտնեմ, շատ լավ պեպել տղեք, անգղծան ասմ լավ Հուսնամ ես զենք սավորեմ ուշտաշուտ որդը դե թարդը պեպել յումպից հետո ինք նայիմ Չոր Հետե էղնի յումպից հետո եվ է զենքով խաղամ, բան որտև սի շատ տավ զենքը ու շատ լավ կլուղ տարավ եթե որ տեսը Հետ էրանց տրանք ստեզ հնավ շինանի ճապտած աչկը Հայց ջոգիս տը մարդ վապշը չկը Հայց ունզով պաստայանի չոր հետաքրքի բան չն ավելացել Հոչյան ես հրսկանեմ, կհանդիվինք վիդյոն, դուք կրեք ոնց է նոր ապնով վիդյոն, դրեք լեք, բաժում եղ տեղ վիշներ հանդիպնում։